Ունեք լեզվի վրա փառ կամ զգացողություն կոկորդում, քերոց, խեղտոց, հազ, ինչպես նաև խորխի լորձի արտադրություն։ Հնարավոր է վերքեր, ստոմատիտներ, բշտիկներ։ Սրանք բոլորը, սիրելիներս, կանդիդոզի սնկային հարուցիչներով ախտահարման մասին են խոսում։ Իհարկե հնարավոր է կանդիդան զուգակցված լինել նաև բակտերիալ ֆոնի հետ, և եթե դրանց էլ միանում է որևէ վիրուս, դուք ունենում եք սուր արտահայտված նշաններ, և ամենացավալին, որ պահպանվում է ամիսներով։ Անգամ լեզվի փառի տարբեր գունավորումը խոսում է տարբեր խնդիրների մասին, նույնը նաև վերաբերում է լորձի գույնին։ Բորբոքային տարբեր աստիճանը, տարբեր բակտերիալ սնկային հարուցիչներով զուգակցումը բերում է տարբեր խնդիրների, և ամենավատը, որ կարող է այտուցել նշագեղձերը, խեղդել կոկորդը, դուք չկարողանաք շունչ քաշել, անգամ բերի ասթմոիդ վիճակի, մշտական քթի փակվածության, լիմֆայի կանգի։ Այդ առումով մանրամասը հետազոտվել իրիդոսկրին թեստավորմամբ, ինչպես նաև մաքրել օրգանիզմը հնարավոր է մեր հետաքրքիր մեթոդներով։ Գրում եք կոկորդ բառը, և մենք համապատասխան ծրագրերի հնարավորություն ենք տալիս անցնելու մեր կենտրոնում։